Առակների գիրք, գլուխ 15։ Մեղմ պատասխանը իջեցնում է զայրույթը, իսկ խիստ խոսքերը բարկություն են հարուցում։ Իմաստունի լեզուն գիտությունը ճիշտ է օգտագործում, իսկ անմիտների բերանից հիմարություն է բխում։ Տիրոջ աչքերն ամենուրեք են, քննում են չարերին ու բարիներին։ Առողջարար լեզուն կենաց ծառ է, իսկ լեզվի նենգությունը հոգին է կոտրում։ Հիմարն անարգում է իր հոր խրատը, իսկ հանդիմանության ենթարկվողը խոհեմ է։ Արդարի տան մեջ մեծ գանձ կա, իսկ ամբարիշտի եկամուտների մեջ անհանգստություն։ Իմաստունների շուրթերը գիտություն են տարածում, բայց անմիտների սիրտը նույնը չէ։ Չարամիտների զոհը գարշելի է Աստծուն, իսկ շիտակների աղոթքը հաճելի է նրան։ Տերը զզվում է ամբարիշտի ճանապարհից, բայց սիրում է նրան, ով արդարության ետևից է գնում։ Ճամփան լքողի պատիժը ծանր է ու հանդիմանությունն ատողը մեռնելու է։ Դժոխքն ու կորուստը Տիրոջ առջև են, որքան ավելի մարդկանց որդիների սրտերը։